Բարի օր, ժողովուրդ, Mountain High Angus-ից. Մեր արդեն ձմեռագարնանային արոտավայրից Տավուշի մարզ, Դիլիջան ազգային պարկ, Լճաձոր. Մենք ամբողջությամբ արոտային խոտի, լեռնային մարգագետնային խոտի վրա. Սև տոհմային անգուս աճեցնող առաջին եւ միակ ֆերման ենք Հայաստանում։ Եվ ինչքան ես տեղյակ եմ, նաեւ տարածաշրջանում, Ռուսաստանում նույնիսկ կամ այլ վայրերում խոտի առատ, ուրեմն բերքով վայրերում եւ երկրներում չկան նման ֆերմաներ, որոնք հիմնականում եւ միայն կենտրոնացած են արոտային մսի աճեցման վրա, այն պաս պատճառով, որ չկան այդ վայրերում արոտային սեզոններ այնքան երկար, ինչքան մեր մոտ։ Մեր մոտ Տավուշի մարզում առնվազն 11 ամիս արոտային սեզոն կա այս տարի, 11 ամիս եւ 2 շաբաթ։ Անցած տարվա մասին է խոսքը, նաեւ այս տարվա ձմեռվա։ Այսօր 2023 թվականի մարտի 12-ն է, մենք բոլորել ենք ձմեռը, անցել ենք արդեն ձմռան այդ խիստ սեզոնի միջով։ Ինչպես տեսնում եք մեր անգուսների վիճակը եւ կոնդիցիաները եւ քաշաճերը, ամբողջությամբ տեղում են, կենթանիները ամբողջությամբ պատրաստ են նոր ամառային, գարնանային ամառային սեզոնի, որը արդեն համարյա պետք է սկսվի։ Ինչ պետք է ասեմ ձեզ այսօր այս իրավիճակի եւ այս կոնդիցիաների պահպանված ձմեռվա անգուսների հատկապես, որոնք ըստ գիտելիքների եւ իմացության իրանք շատակեր են, ինչն է գաղտնիքը։ Այս կենթանիները ամբողջ ձմեռվա ընթացքում անցկացրել են արոտավայրում, նրանց չի տրվել ոչ մի գրամ կոմբինացված կեր, կերախառնուրդ, նրանց չի տրվել է ընդամենը հավաքած եւ տուկավորված խոտ, ընդամենը 2 շաբաթվա ընթացքում միայն այն պատճառով, որովհետեւ 60 սանտիմետրով հստացան շերտը, ծածկել էր մեր արոտները, ինչպես միշտ գարնանային քամին միջամտում է իմ վիդեոներին, որի համար ներողություն եմ հատում։ Ինչն է գաղտնիքը, նախ գաղտնիք չկա, տեսեք, սա մեր օպերատորի կացարանն է, տեսնենք հլը դուռը որտեղից են բացել։ Դուռը ստերեոտիպ այն կողմից են բացել։ Ինչն է այս իրավիճակի հասնելու հնարքը։ Պետք է հիշեք նախ եւ առաջ, որ ձեր կենթանիները, լինեն դրանք անգուսները, լինեն այլ մսատու ցեղ կամ նույնիսկ մսատու ոչխարներ, ձեր կենթանիները, կենթանիներին պետք է սկսեք ձմեռվան նախապատրաստել հենց վաղ գարնանային խոտի ծոպքից, այդ խոտի ակտիվ սեզոնից սկսած։ Կենթանիները պետք է լինեն չափազանց ծնված, եւ չափազանց ծնված եսի նկատի չունեմ, որպեսի կենթանիներին առավոտը թողեք, որպեսի իրանք գնան աշխատանքի, այսինքն գնան եւ իրենց կերը որտեղից ուզեն հայթայթեն, այսպես կոչված Կոլումբոսի մեթոդի կամ ժողովրդական լեզով ասած խուժան արածեցման
metodi miciotsov, voch, ait zevov hakarak duk akanek yerku anthulatreli ban, arachina duk gani haresnek zer kentaynerin. Yekrorta duk kdegradasnek, aisinkan ka vochinchasnek zer ուրեմն շրջակա արոտները, ինչքան որ կենթանիները կարողանան հեռու գնալ, ուղիղ այդքան արոտ, այդքան տարածք ձեր ամբողջ շրջապատով կոչնչացվի եւ կդեգրադացվի հաշված տարիների ընթացքում, եթե ոչ 2, ապա հաստատ 3. Ինչ է պետք անել, հարկավոր է որպեսզի արոտները կառավարեք ամենասկզբից եւ դեռ ферման չը սկսած, կամ ֆերմերությունը չսկսած, դուք պետք է ունենաք արոտային այն տեղամասները, ամառային, ծմերային, կարանային, աշնանային, և պետք է կառուցած լինեք արդեն արոտային պլան, մինչև կենթանիներին արոտ բերելը, պետք է պլանը պատրաստ լինի, այսինքն պետք է արդեն դուք ուսումնասիրած լինեք վեգետացիան ձեր արոտների երբ եւ ինչ է աճում որ սեզոնին, եւ ունենակ արդեն պատրաստի արոտային պլան։ Երկրորդը, անպայման պետք է ունենակ էլեկտրական հովիվ, խնդրեմ, ֆիսեմ տալիս ցծերը, որոնց վրայով անցնում է լար, եւ կայանը այստեղից մոտ 500 մետրի վրա է, որով պետք է սահմանափակեք ձեր ամեն օրյա արոտները ձեր կենթանիների, որպեսզի իրենք չշրջագայեն տուրիստի պես։ Եթե չունեք էլեկտրական հովիվ, նշանակում է չունեք արոտային ферմա, ուրեմն ստիպված եք լինելու ձեր կենթանիներին պահել ինչ-որ տան մեջ, որը կհամանեք կոմ, չգիտեմ ինչու, և պետք է գնաք և գնեք ձեր կերը, բերեք տակ կենթանուն, և այն ժամանակ արդեն աղոտքն էլ չի օգնի ձեզ, որպեսզի կարողանաք մրցակցեք ահագնացող պայնային ճգնաժամի և բարձրացող վառելանյութի և հատկապես կերերի գների հետ, մրցակցել դրանց հետ չեք կարող, ձեր կենթանիները դրանց հետ մրցակցել չեն կարող։ Երրորդը, ինչ որ պետք է արվի, պետք է ուրեմն ընտրեք երկու լավագույն, իմ կարծիքով լավագույն հարածեցման մեթոդներից մեկը, առաջինը ռոտացիոն, երկրորդը ուրեմն խմբակային, խիտ խմբակային մեթոդ, հարածեցման մեթոդը, դրանք իրարից տարբերվում են շատ քիչ, ռոտացիոնը դուք կարող եք ձեր կենթանիներին փակել որոշված ձեր կողմից տարածքում մի քանի օրով, կլինի մի շաբաթ, միգուցե 10 օր, դրանից հետո ձեր արոտը կփոխեք, և այդպես ռոտացիայով կշարժվեք մինչև տարվա վերջը։ Ինչով է տարբերվում խիտ խմբակայինը, նրանով, որ մեծ թվով կենթանիներին կփակեք փոքր տեղամասում արոտի, և արոտը կփոխեք ամեն օր, այդպիսով առաջինը, և թույլ կտաք կենթանիներին ուտել այդ արոտի խոտի միայն վերևի 25-30% ոչ ավել, և դրանով դուք առաջի հերթին կստիպեք կենթանիներին, որպեսզի իրենք ուտեն ամենա էներգետիկ մասը, բույսի վերևի մասը, երեգա ամենահարուստ, երկրորդ կստիպեք այդ տեղամասին արոտի արագ ռեգեներացվել, և ձեր պլանի, երբ որ տեսնեք, որ այդ առաջի տեղամասի, ձեր առաջի տեղամասի խոտը բարձրացել է 25-30 սանտիմետր, միանգամից նորից կենթանին կբերեք այդտեղ, թույլ չտալով, որպեսզի ցողունանա խոտը, նրա մեջ ցելուլոզան կամ չոր նյութը ավելանա, որը պետք է ստիպի կենթանուն ավելի շատ ուտել, ավելի չոր նյութ վերարտադրել, վերամշակել, արտաթորել, հետո նորից անցնել, և որի
Արդյունքը ընդամենը այդ կենթանու քաշի հավաքելու թափը կոտրելն է, քաշաճերը դանդաղեցնելը։ Հա, նա կմնա լավ վիճակում, բայց քաշաշ չի ունենա։ Եվ այդպես վերադառնալով առաջի տեղամաս 25-ից 30 սանտիմետր, նորից ըստ ձեր պլանի, ըստ վեգետացիայի կշարունակեք ձեր արոտային պլանի իրականացումը, իրականում նույն տեղամասը արածեցնելով տարին 3-4 անգամ, կախված ձեր աշխարհագրությունից և վեգետացիայից, նաև տարվա եղանակից, և ամեն դեպքում, ամենաչորային պայմանների դեպքում դուք կունենաք միշտ կանաչ թարմ խոտ, նույնիսկ ձմռանը։ Եվ այսպես ձեր կենդանիները կհավաքեն բավական քաշ, որպեսզի կարողանան ցատկել, ցատկով անցնել բնության երևույթ ձմեռ կոչվող երևույթի վրայով։ Ձմեռը ինչքան էլ դժվար և խիստ լինի և անբարենպաստ արոտային անասնապահության համար ժողովուրդ, ամեն դեպքում նա նաև անհրաժեշտ է։ Ձմռանն եք դուք տեսնելու և համոզվելու ձեր կենդանիներից որն է բավական քաշ-հավաքած, պատրաստ իմանալու ձմռանը։ Դեսպես չեն կենդանիներ, որոնք չեն կարողանում ձմեռն անցկացնել և ձեզանից և ձեր ֆերմայից ջանքեր են պահանջում, հավելյալ խոտ, տեղամիջոցներ և չգիտեմ ինչ։ Ազատվեք այդ կենդանիներից մեկը, իրացնելու եք, իրացրեք այդ կենդանիներին, լինի դա մսի կամ չգիտեմ տոհմային նպատակներով, որովհետև ձեզ իրականում պետք են կենդանիներ, որոնք ոչ միայն պահպանում են իրենց քաշը, ձմեռային աղքատ, այսպես կոչված արոտների պայմանները, բայց նաև քաշ են հավաքում։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ հատկապես մեր պայմաններում, քանի որ արոտավայրերը մենք ունենք ծառեր, և այդ ծառերից թափված պտուղը, անդեղենը, կաղինը, ես չգիտեմ ինչը, նաև դա ձեր կենդանիների ձմեռը ամենակարևոր սնող տարերից մեկն է, և մենք ունենք կենդանիներ, որ ձմեռը նույնիսկ քաշ են հավաքում, որը շատ կարևոր է մեզ համար և բոլորի համար։ Եվ այսպես, այսօր մարտի 12-ը, Mountain High Angus, արդեն գարնանամուտ, չնայած այնքան էլ չէ, որովհետև Տավուշի մարզի ձմեռային սեզոնի մեջ ամեն դեպքում մտնում է մարտամիսը, անցած տարի մենք ունենք այս օրին, օրերին ունենք 1.5 մետր ծածկ այս արոտներում, այսքանով ուզում եմ ավարտել այսօր, շնորհակալություն եմ հայտնում մեր հետևորդներից ու կնդիրներից, խնդրում եմ բաժանորդագրվեք, լայքեք, կիսվեք, հետևեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեր Facebook-յան էջերին, ներողություն Սև Անգուս և Աբերդին Անգուս Արմինյա կոչվող էջերին, նայեք մեզ նաև Instagram-ում, շնորհակալ եմ, այսքանով այսքան, այսօր այսքանը, շնորհակալություն և կհանդիպենք շուտով։